Rus խաղաղապահները շարունակում են խաղաղության դասընթացներ անցկացնել Լեռնային Ղարաբաղի դպրոցներում։ Rus խաղաղապահները դեռ շարունակում են անցկացնել Ղարաբաղի ուսումնական հաստատություններում դասընթացները, ինչպես հայտնում է ՌԴՊ-ն մամուլի ծառայությունը, ռուսական խաղաղապահ զորակազմի զինծառայողները այս անգամ դաս են անցկացրել Ասկերանի շրջանի Խրամորդ գյուղի դպրոցում։ Ինտերակտիվ դասի սկզբունքներով վերջիններս լուսավորչական ակցիա են իրականացրել ներգրավելով ռազմական, ճանապարհային ոստիկանության, հումանիտարական ազերծման, ստորաբաժանումների եւ խաղաղապահ զորակազմի հրշեջ պահակախմբի ռուս մասնագետներին։ Ավելի քան 50 աշակերտի պատմել են Լեռնային Ղարաբաղում խաղաղապահ առաքելության գործունեության գլխավոր միջոցառումների մասին։ Հումանիտարական ազերծման ստորաբաժանման զինվորականները երեխաներին բացատրել են մարտական գործողությունների դաշտ հանդիսացած վայրերում գտնվելու վտանգի մասին։ Այնտեղ գտնվող բազմաթիվ պայթյունավտանգ առարկաների պատճառով սակրավորները ցուցադրում են ռուս ինժեներների ժամանակակից հանդերձ ցանկը ականազերծման աշխատանքների ժամանակ կիրառվող OVR Sokol համալիրը երկրորդ նախատեսված ինժեներների պաշտպանության համար։ Դպրոցի բակում խաղաղապահները ցուցադրել են, թե ինչպես է տեղի ունենում տեղանքի ականազերծումը։ Հրշեջ ստորաբաժանման զինծառայողները երեխաներին պատմել են, թե ինչից կարող է հրդեհի բռնկում տեղի ունենալ։ Հիշեցնենք, որ նոյեմբերի 9-ին Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների տեղակայման շուրջ պայմանավորվածություն են ձեռք բերվել։ Ստորագրվել է հայտարարություն, որով Ադրբեջանին են անցնում Արցախի 7 շրջանները, Շուշին եւ Հադրութը, բացառությամբ մի գյուղի, գյուղեր Ասկերանի եւ Մարտունու շրջանից, ինչպես նաեւ Մարտակերտի շրջանի Թալիշ եւ Մատաղիս գյուղերը։ Նյութի աղբյուրը yerevantimes.com։ Թուրքիայի Դերսիմ նահանգի Օվաջքի շրջանի Յալանգուլու եւ Օթուլբահչե գյուղերի միջև անկածան տարածած տարածքներում հրդեհ է բռնկվել։ Հաղորդում է Էրմենի Հաբերը։ Դերսիմի քաղաքապետ Ֆաթիհ Մեհմեդ Մաչողլուն Թվիթերի իր միկրոբլոգում հայտնել է, որ հրդեհի պատճառը այդ շրջանում իրականացված ռազմական գործողությունն է։ Նյութի աղբյուրը yerevantimes.com։ Նիկոլ Ալենի մոդելը 2018 թվականի հեղափոխությունը ժողովրդին վերադարձրեց իշխանությունը, մերժելով տրաֆարետային ժողովրդավարության կեղծ ձևակերպումները։ Այսօր մեր երկրում լիարժեք ժողովրդավարության սեփական մոդելի ձևակերպումը արդեն ամենօրյա աշխատանք է, զուգակցված բոլորիս ջանքերով եւ մեծ համբերությամբ։ Նման գրառում է արել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, նշելով, որ ՄԱԿ-ի գլխավոր նստաշրջանում ընդունված բանաձևը ամրագրում է. Որ չնայած ժողովրդավարության ընդհանրությանը, չկա ժողովրդավարության մեկ մոդել։ Մոսկովյան պողպատով կազմավորված հայկական ներկայիս խորհրդարանի նախագահի խորհրդացությունները ակամա հիշեցնում են Պուտինյան սուվերեն դեմոկրատիայի վերաբերյալ հայեցակարգը Ռուսաստանի համար։ Այն ենթադրում էր ռուսական առանձնահատուկ ուղի իր արժե համակարգով եւ ավանդույթով, որը իրականության մեջ կլեպտոկրատի խոխմբավորման գաղափարախոսություններ, պատմության եւ ժամանակակից աշխարհի յուրահատուկ մեկնությամբ գողոնը եւ իշխանական դիրքերը պահպանելու համար։ Այն բնականաբար չի ենթադրում իշխանության փոփոխելիություն։ Պուտինյան Ռուսաստանի ներկայիս ներքին եւ արտաքին իրավիճակը դրա դրամաբանական հանգուցալուծումն է։ Հայկական մոդելի մասին ի դեպ սկսեցին խոսել հենց 2018 թվականի իրադարձությունների ժամանակ, ընդ որում հիմնականում արտերկրի վերլուծաբանները եւ մշակութաբանները։ Նկատի էր առնվում մի քանի տասնամյակի կիսաքրեական ռեժիմի տիրապետության խաղաղ դեմոնտաժի եւ ժողովրդական ոգևորության ալիքի վրա համակեցության նոր միջավայրի կառուցման հնարավորությունը, որը կարող է օրինակ դառնալ այլ երկրների համար։ Ինքը հեղափոխական կոչված խումբը ոչ միայն անհաղորդ էր, այլև ինչպես ցույց տվեց իրադարձությունների հետագա զարգացումը, պատկերացումից կչուներ նման խնդիրների մասին։ Այս ֆոնին Ալեն Սիմոնյանի հիշատակած սեփական մոդելը մոսկովյան պողպատով պահված իշխանության հավերժացման փորձ է պետք դիտարկել խաղաղ դարաշրջանի հաստատման համատեքստում։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ ԱՄՆ կառավարությունը կհատկացնի 9.5 միլիոն դոլար Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությունը ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության միջոցով կհատկացնի 9.5 միլիոն դոլար Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ պայքարին։ Հայաստանի հակակոռուպցիոն քաղաքականության առաջնահերթություններ համաժողովի ընթացքում, որը տեղի ունեցավ ժողովրդավարության միջազգային օրվա շրջանակներում, ԱՄՆ ՄԶԳ Հայաստանյան գրասենյակը պաշտոնապես մեկնարկեց իր Հայաստանի բարևարքության ծրագիրը, որը կաջակցի Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիոն ռիսկերի նվազեցման եւ արկա հակակոռուպցիոն մեխանիզմներին, երևույթը կառավարական օղակներում բացառելու համար։
Հաջորդ 5 տարիների ընթացքում ծրագիրը կկենտրոնանա 3 հիմնական ուղղությունների վրա։ Դրանք են կոռուպցիայի կանխարգելման և բարեվարկության ինստիտուտների հզորացումը։ Կոռուպցիան կանխարգելող իրավական և վարչական նորմերի կիրառելիությունը խթանելը և հասարակական պահանջի առաջացմանը և զգոնության բարձրացմանը նպաստելը։ Կոռուպցիայի կանխարգելման մեջ ներգրավված տեղական և կենտրոնական կառավարման մարմինների հաշվետվողականությունն ամրապնդելու համար։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահ Հայկ Հիհարությունյանը Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ դեսպան Լինթրեյսին, արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Գրիգորյանը և այլ մասնակիցներ քննարկեցին կոռուպցիայի դեմ պայքարում Հայաստանի արձանագրած հաջողությունները, ինչպես նաև առկա խնդիրները, որոնց լուծումը կնպաստի երկրում կայուն հակակոռուպցիոն համակարգի ստեղծմանը։ Մենք ոգեշնչված ենք Հայաստանի Հանրապետության կառավարության կոռուպցիան արմատախիլ անելու մոտեցումով, այն է կանխարգելում, իրազեկում և հետապնդում։ Բարևարկության ծրագիրը որպես ԱՄՆ ՄԶԳ առաջնային հակակոռուպցիոն նախաձեռնություն։ Մի շարք շահառուների շրջանում կաջակցի նաև ԿԿՀ-ին և արդարադատության նախարարությանը պետական ոլորտում բարևարկությունն ամրապնդելու համար, նշել է դեսպան Թրեյսին։ Ծրագրի հիմնական նպատակն է աջակցել Հայաստանին կոռուպցիան որպես սոցիալական նորմ մերժելու մշակույթի ստեղծման գործում։ Կոռուպցիայի կանխարգելման մեթոդների զարգացման և կիրառման գործում մենք աշխատում ենք կառավարության առանցքային մարմինների հետ, ինչպիսիք են ԿԿՀ-ն և արդարադատության նախարարությունը։ Բացի այդ, մենք աջակցում ենք քաղաքացիական հասարակությունը ներկայացնող մի շարք կազմակերպությունների, մեդիային և երիտասարդությանը Հայաստանի Հանրապետությունում բարևարկության առնչվող խնդիրները բարձրաձայնելու և հանրայնացնելու իրենց ջանքերում, նշել է ծրագրի ղեկավար Լորենս Հելդը։ Կառավարական մի շարք մարմինների, միջազգային կառույցների, մեդիա ոլորտի և ՀԿ-ների ներկայացուցիչներ համաժողովին մասնակցելու ձատ ներգրավեցին նաև կլոր սեղանի ձևաչափով քննարկմանը, որը մեկնարկեց պաշտոնական մասի ավարտից հետո։ Մասնակիցները մատնանշեցին Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի հանդեպ զրոյական հանդուրժողականություն հաստատելու գործում առկա բազում խնդիրներ և մարտահրավերներ։ Նյութի աղբյուրը լրագիր է եմ։ Թալիբները Թուրքիայի հետ լավ հարաբերություններ ստեղծելու ցանկություն են հայտնել։ Թալիբանը շահագրգռված է Թուրքիայի հետ լավ հարաբերություններ հաստատելու հարցում։ Ինչպես հաղորդում է Արմեն Պրեսը, թուրքական Անադոլուի փոխանցմամբ այս մասին հայտարարում է Աֆղանստանի ժամանակավոր կառավարության փոխարտգործ նախարար Էմիրհան Մութաֆին։ Մութաֆին նշել է, որ Աֆղանստանի ներկայիս իշխանությունները կապի մեջ են Թուրքիայի կառավարության հետ։ Մենք Թուրքիայից ակնկալում ենք աջակցություն Աֆղանստանի ժողովրդին և օժանդակություն ենթակառուցվածքային աշխատանքների իրականացման գործում։ Առաջին հերթին Քաբուլի օդանավակայանի վերագործարկման հարցում։ Այս հարցերի շուրջ մենք կապի մեջ ենք Թուրքիայի հետ։ Մեր բանակցությունները կարող են ավարտվել մոտ ապագայում։ Քաբուլում կայացած ասուլիսի ժամանակ ասել են նյութի աղբյուրը լրագիր է եմ։